Բարև ձեզ։ Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի որոշ շրջաններու սողանքներու վտանգ կա։ 2018-ին պաշտպանության առաջակիցը համալրվել է դեսաթի դարգման սարքերով և համագարկերով։ 78 հենագետ մշտապես ապահովել է ջուրով, իսկ 86-ը մշտական հոսանքով։ Արցախի պետական համագարկեն ներս գրջադումներ չեն սպասվի։ Պետական նախարար Ամերիկյան Միացյալ Նահանգներու Սենատը քվեարկել է Սուրիայեն զորքերու արագտուր սպերման թեմ։ Դարսիմի ընկերակցություններու ութաշնությունը գոչեր էր վերջ տալու գենթայներու ոչնչացման։ Հայ երաժիշներու արվեստի 10-րդ փառատոնը կնվիրվի Ավետ Տերտերյանի 90-ամյակին։ Արեմտյան Հայաստանի Սեբաստիան Հանկը։ Արեմտյան Հայաստանի տարածքին չարմասիջանի բարձրացման պատճառով կառաջանա հալոցքներու մեծ վտանգ, քանզի այս տարի նկատվել են աննախադեպ շատ ցույնային դեղումներ։ Բենգյոլի շրջանին, ինչպես նաև Գարինի որոշ շրջաններուն ցույնահալքը կգրնապատճառ հանդիսանալ սողանքներու և ճամփաներու արգելափակման։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը ներկայացուցել է 2018 թվականի քերագախնդիրի և միջոցառումներու իրականացման ամփոփիչ արդյունքները։ Ըստ այդմ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հաստատված Հայաստանի Հանրապետության կառավարության 2018-2022 թվականներու գործունեության միջոցառումներու ծրագիրի կատարմամբ շրջանակներ են ներս։ Ձեռք բերվել են սպառազինության և ռազմական մեքենաներու արդիական միջոցներ, զինված ուժեր են ներս, ներդրման նպատակով կատարվել են նոր սերնդի սպառազինության և ռազմական մեքենաներու նմուշներու փորձարկումներ։ Հստակեցվել են պետական սահմանի պահպանության և սարքերու գիրարման խնդիրները, գառուցվածքային և սպառազինության ու ռազմական մեքենաներու հագեցուցվածության առումով ուժեղացնվել են պաշտպանական շրջանները։ Առաջնակիցի մարտական թիրքերուն և հենագետերուն իրականացուցել են դեսաթի դարգման սարքերով և համագարկերով, արևային հոսանքի աղբյուրներով սարքավորման և ինժիներական գահավորման աշխատանքներ։ 78 հենագետեր ապահովել են մշտական ջուրով, իսկ 86-ը մշտական հոսանքով։ Բարելավել են բարդաթիր ժամկետային զինծառայողներու սնունդի և հանդերձավորման պայմանները։ Աշխատանքները կընթանա սնունդի գազմագերբումը, սնունդի մատուցման մասնակիտացված գազմագերբություններում փոխանցելու ուղղությամբ։ Միջազգային ընթելուզման հնարավորություններու ընդլայնման նպատակով հաշվետու ժամանակահատվածի մեջ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը շարունակել է իրականացնել աշխույժ միջազգային համագործակցություն ճաշնագից և գործընկեր պետություններուն և միջազգային գազմագերբություններուն հետ։ Վերջին օրերուն ընկերային ցանցերու մեջ կդարածվին դեղեկություններ, որոնց համաձայն Արցախի պետական համագարկին ներս կսպասվին մեծականակ կրճատումներ։ Հարցի կապակցությամբ Արցախ պրեսը թիմեր է պետական նախարար Գրիգոր Մարտիրոսյանին, վերջինս հավաստիացուցել է, որ նման բնդումներ անհնար են։ Հարցին անդրադարձել եմ Տերդարե վերջին հրավիրված մամուլ ասուլիսին։ Գգարձեմ, որպես կանոն հնարավոր է խուսափել ասեգոսներուն դրվել է, եթե ադոր փոխարեն հիմք ընդունվին պետական պաշտոններու ըրած հայտարարությունները։ Գցանգանամ հստակորեն ասել, որ պետական համագարկեն ներս զանգվածային գրջադումներ պիտի չլան։ Այս պահին նախատեսված է մոտ 20 վարորդի հաստիկի գրջադում, որոնց իմիջայլոց գարաչարգվին աշխատանքի այլ տարբերակներ, ասել է Գրիգոր Մարտիրոսյանը։ Ամերիկյան Միացյալ Նահանգների Սենատը թեմ քվեարկել է Սուրիայեն զորքերը արագտուր սպերելու Դոնալդ Թրամփի օրինակցին։ Սենատորները 70+26 թեմ քվեարկել են նախագահի ներկայացուցիչ օրենքին թեմ։ Անոնք կգարձեն, որ զորքերու արագտուր սպերումը կհանգեցնե Ռուսաստանի և Իրանի աստեցության ավելցման Սուրիո մեջ։ Այնուամենայնիվ Սպիտակ տան ղեկավարը վստահ է, որ ամերիկյան զորքերը Սուրիո մեջ ընելիք այս պահին չունին։ Որոշակի միավորումներ Ամերիկյան Միացյալ Նահանգները դուրս պիտի բերեն նաև Աֆղանստանեն, բայց ամփոփող պիտի մնա զորքի քանակը Իրաքեն ներս։ Իսկ նախագահ Թրամփը կնշե նաև այն հանգամանքը, որ այդ զորքերը որևէ բահի գրնագրգին դեղակայվիլ։ Թերսիմի ինգերակցություններու ութաշնությունը թերսիմի մեջ կառուցվող ճրամփարներու և հիդրոէլեկտրականություններու ամեն տարի ոչնչացվող անդարներու, ինչպես նաև վայրի գենթաններու, որսի թեմ փողոք կազմակերպերը։ Փողոքի ցույցի ժամանակ հնչած հայտարարության մեջ կնշվի, որ իրենք կպայքարին ընդեմ որսերու ազատ մուտքին։ Որսորդները ծմրան կոչնչացնեն անդարային հրթեհներեն փրկած վերջին գենթայինները։ Գյուղացիները անդարներ մուտք չեն կործեր, իսկ որսորդները գոգտվին բոլոր հնարավորություններեն։ Անոնք նույնիսկ հայտնվել են այն տարածքները ներս, որոնք արգելված են անգամ զինվորներուն համար, հետո էլ ոչնչացուցեր են դեղացիներուն համար սուրբ համարվող լեռնային այծեր։ Վայրի բնության և բնական միջավայրի պահպանության մասին եվրոպական պայմանատրության համաձայն պետք է պաշտպանության տակ առնվին ոչնչացման եզրին գտնվող կենդանիները։ Այս իմաստով պետք է պաշտպանության տակ առնվին նաև քարայծները։
Տերսիմի նահանգ հաբեդարանին գոչ կնենք, որ այսօր են սկսյալ այն քորձե բոլոր տեսակներուն համար և քայլեր ձեռնարկե նահանգեն ներս կենդաններու որսի թեմ առնելու համար։ Փետրվարի 20-ին պիտի մեկնարկե հայ երաժիշներու արվեստի 10-րդ փառատոնը։ Այն ամեն տարի կնվիրվի հայկական երաժշտական դպրոցի երախտավորումներեն Մեգուն Հոբելյանին։ 17-րդ հոբելյանական փառատոնը այս տարի կնվիրվի հայ մեծ երաժիշտ Ավետ Տերտերյանի 90-ամյակին։ Փառատոնի կազմակերպիչն է Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբը, գլխավոր խմբավար և քերարվեստական ղեկավար Սերգեյ Սմփատյանի ղեկավարությամբ։ Ավետ Տերտերյանը 20-րդ տարու հայ մեծ երաժիշտներեն է, ԽՍՀՄ ՀԽՍՀ ժողովրդական արտիստ։ Տերտերյանը կհամարվի նոր սիմֆոնիկ ոճի հիմնադիրը։ Ան առավելապես հայտնի է իր սիմֆոնիկ երաժշտությամբ։ Գրել է 8 սիմֆոնիա։ Անոր սիմֆոնիաներն իրենց նորարարական մեծ խիզախությամբ և հայկական հոգևոր երաժշտության մեղեդիներու ինքնատիպ կիրառմամբ նոր խոսք էին ոչ միայն հայկական երաժշտական արվեստին մեջ, այլև համաշխարհային երաժշտության մեջ։ Որոշ սիմֆոնիաներու մեջ Տերտերյանը օգտագործել է դուդուկ, զուռնա, թար և այլն։ Անոր քրիչին կպատկանին նաև երկու օպերա՝ վոկալ, քորձիկային և այլ ստեղծագործություններ։ Գոմսորը քյուղ է Արեմտյան Հայաստանի Սեբաստիա վիլայետի Քանգալ Քավարին մեջ։ 1915 թվականին ունեցել է 50 տուն, 460 բնակիչ։ Բնակչությունը առհասարակ կսպաղվեր երկարակորձությամբ և անասնապահությամբ, ինչպես նաև արհեստներով։ 1915-ին քյուղը ավարյակվեր է, բնակիչներուն մեկ մասը դարձել է չարտեր ու զոհ, մյուս մասը աբաստան կդեր է դարբեր երկիրներու մեջ։ Մանջելեղ քյուղ Արեմտյան Հայաստանի Սեբաստիա վիլայետի Գյուրինի Քավարիգին մեջ։ Կգտնվեր Գյուրինի քաղաքին մոտ։ 1914 թվականին ուներ մոտ 300 տուն, 2500 հայ բնակիչով։ Բնակչության հիմնական սպաղմունքը երկարակորձությունը, արհեստներն ու արևդուրն էին։ Մանջելղի մոտակայքին կգտնվեր Սուրբ Տիոդորոս վանքը։ Բնակչությունը գրեթե ամբողջովին գոտորվեր է հայերու թեմ կատարված ցեղասպանության ժամանակ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ֆլորա Մարդիրոսյան և Անդրե Հորովել։ Սալովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։